ես կարճ ներկայանամ եւ ներկայացնեմ մեր խոսնակին ու արդեն տուն հանդիպմանն անցնենք։ Երրորդ անգամ արդեն ողջին բոլորին։ Ես Արմին եմ, Teens Life Հայաստան ծրագրի թիմից։ Եվ շատ ուրախ եմ, որ այս հանդիպումը այսօր տեղի է ունենում եւ առցանց հարթակով ենք որոշել անցկացնել, որպեսզի հնարավորինս շատ մարդիկ կարողանան միանալ։ Ինչպես գիտեք, Teens Live-ը դեռահասների համար նախատեսված տեղեկատվական հարթակ է։ Մենք նաև ունենք կամավորներ, որոնք սոցիալական մեդիայի բովանդակություն են ստեղծում։ Եթե մեզ դեռ չեք հետևում, կարող եք հետևել։ Գիտեմ նաև, որ մեր կամավորներից շատերն են հանդիպմանը միացել ու իրենք էլ իրենց հարցերը արդեն մասնագետին կուղեն։ Մինչ մասնագետին անցնել, ուզում եմ լոգիստիկ մի հարց ասել, ուրեմն կանցնենք սկզբում մասնագետը կանցնի պրեզենտացիայի միջոցով կներկայացնի թեման, հետո դա կտևի մոտ 40-50 րոպե եւ դրանից հետո արդեն կունենանք հարց ու պատասխան։ Հանդիպումը տեսագրվում է, բայց հարցերի հատվածը հավանաբար չենք տեսագրի, քանի որ մենք ոնց որ խոսնակի խոսքն է պետք որպեսզի տեղադրենք մեր YouTube-յան ալիք, սա դուք էլ իմանաք։ Միկրոֆոնները մյուս մասնակիցների անջատված են, բայց երբ հարց ու պատասխանի շրջանը լինի, արդեն կարողանաք ձեռք բարձրացնելու կոճակից օգտվել, ձեր հարցերը կուղեք մասնագետին։ Հիմա արդեն այսօրվա թեմային եւ մասնագետին վերջապես անցնենք։ Ինչպես գիտեք, այսօր մասնագիտական կողմնորոշումից ենք խոսելու, ավելի կոնկրետ, ինչպես ընտրել ճիշտ մասնագիտություն եւ ճանաչել սեփական ուժեղ կողմերը։ Մեր շատ սիրելի մասնագետն է Վարդուհի Հարությունյանը, ով մարդկային ռեսուրսների կառավարման HR էքսպերտ է եւ With Work in Progress-ի հիմնադիր տնօրենը։ Վարդուհի ջան, շնորհակալ ենք շատ միանալու համար, արդեն եթե ավելի երկար կուզեք ձեր փորձից հենց խոսալ, կարող եք ազատ ներկայացնել։ Ես պրեզենտացիան արդեն շերանամ եւ ձեզ փոխանցեմ։ Okay. Ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ, որ միացել եք այս Կիրակի օրով մեր վեբինարին։ Չնայած դեռ պրեզենտացիան կարծես չեմ տեսնում։ Ահա, всё, okay, տեսա։ Կիրակի օրով միանալ կրթական որևիցե մի վեբինարին խոսում է իհարկե ձեր մոտիվացվածության եւ նոր գիտելիքներ, հմտություններ միգուցե ստանալու ցանկության մասին, ինչը շատ ողջունելի է։ Ասեմ, որ դեռահասների եւ երիտասարդների հետ աշխատելիս ես շատ մեծ բավականություն եմ ստանում իրականում, որովհետեւ ես էլ ձեզնից եմ լիքը բան սովորում, որովհետեւ այն էներգիան, որը որ դուք ունեք, ու այն վառվռուն աչքերը, որը որ դուք ունեք, տարիքի հետ շատ մարդիկ կորցնում են, իսկ այդ վառվռունությունը շատ կարևոր է, դա խոսում է նրա մասին, որ դուք կարող եք նույնիսկ սարեր շուռ տալ, հա։ Նախ մի հատ կուզեմ ճշտել, ձայնս նորմալ լսվում է, ամեն ինչ նորմալ է, տեսքս կա, օքեյ, կարող եմ շարունակել։ Շատ լավ, Մանե ջան, ինչ հաճելի ասրտիկներ ստանալ։ Քանի որ մեր թեման մասնագիտական կողմնորոշումն է, ես կուզեմ մի փոքր իմ անցած ճանապարհի մասին խոսել, այս տեսանկյունից նույնպես։ Առհասարակ ես 2002 թվականից սկսած աշխատում եմ տարբեր բնագավառներում, կատարել եմ շատ տարբեր տեսակի աշխատանքներ, իսկ մարդկային ռեսուրսների կառավարման բնագավառում արդեն շուրջ 20 տարի եմ։ Աշխատել եմ հազարավոր մարդկանց հետ, ունեմ փորձառություն բանկային ոլորտում, ունեմ փորձառություն մանրածախ առևտրի ոլորտում, տարբեր ոլորտներում ունեմ մեծ փորձառություն։ Մենք մեր սլայդը փոխենք, ես ավելի մանրամասն ներկայացնեմ իմ մասին ամեն ինչ, հա։ Մենք այսօր խոսելու ենք, թե ինչպես փորձենք գտնել երազած աշխատանք եւ ինչու է այս թեման կարեւոր, որովհետեւ մեր երազած աշխատանքը հնարավորություն է տալիս մեզ լինել շատ ավելի հաճախ ու շատ ավելի երկարաժամկետ երջանիկ, որովհետեւ այն մարդիկ, ովքեր որ աշխատում են այնպիսի վայրում, որը որ իրենց դուրս չի գալիս, այն աշխատանքը, որը որ իրենք կատարում են իրենց սրտով չի, այս մարդկանց լիարժեք արդյունավետ եւ լիարժեք երջանիկ համարել ես չեմ կարող իրականում։ Դրա համար հենց սկզբից այսօր փորձելու ենք մի քանի կետեր քննարկել, որպեսզի կարողանանք մաքսիմալ արդյունավետ որոշում կայացնել մասնագիտության ընտրության հարցում։ Անցնենք հաջորդ սլայդին։ Այստեղ տարբեր նկարներ են, որտեղ նպատկերված են միջոցառումներ, որոնք ես կազմակերպել եմ։ Ես աշխատել եմ 50-ից ավել ընկերությունների հետ, օգնել եմ կազմակերպություններին ունենալ ավելի արդյունավետ մարդկային ռեսուրսների կառավարման համակարգ եւ իհարկե աշխատել եմ կազմակերպության անձնակազմի հետ, օգնել եմ նրանց հասկանալ արդյոք աշխատանքը իրենց համար է, իրենց համար չի եւ փորձել եմ որպեսզի մարդիկ
մեծահասակ տարիքում անգամ ունենան մասնագիտական կողմնորոշում, որովհետև մասնագիտական կողմնորոշումը ինքը մեկ անգամյա գործընթաց չէ, այսինքն այն չի ենթադրում, որ դուք հիմա որևիցե մի բան ընտրեցիք եւ վերջ, դա ամբողջ կյանքի համար է։ Սա միանշանակ մոռացեք, որովհետև ժամանակները եկել են այնպիսի, որ մենք անդադար որոշում ենք կայացնում, թե արդյոք պետք է մեր մասնագիտությունը փոխենք, թե պետք է մեր մասնագիտության մեջ կատարելագործվենք։ Եթե այսպեսին չլինենք, շուկայի համար պահանջված չենք լինելու եւ մեծ խնդիրներ ենք ունենալու շուկայից դուրս մնալու եւ նմանատիպ հարցերի հետ կապված։ Անցնենք մյուս սլայդին, Արմինջան։ Ես երկու բառ իհարկե կուզեմ նաև իմ անցած մասնագիտական ճանապարհից ասել, որ դուք պատկերացնեք։ Ուրեմն ինչպես եմ ես ընտրել առաջին բուհը, որտեղ որ ես սովորել եմ, սա շատ կարևոր եւ ինսայթֆուլ կետ է, որ կուզեմ ձեզ հետ կիսվել։ Ուրեմն ես նստեցի, ասացի, որ ես ուժեղ եմ մաթեմատիկայից եւ ուժեղ եմ անգլերենից։ Նստեցինք ու որոշեցինք, որ պատկերացնեք երեխեք ջան, վախենալու թվեր եմ ասելու, դա 1999 թվականն է։ Պատկերացնում ինչքան ձեզ համար sense հեռու թիվ է։ Մենք նստեցինք եւ որոշեցինք, որ այդ իմ ուժեղ կողմերի հիման վրա ես կարող եմ ընդունվել տնտեսագիտական համալսարան կամ Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետ։ Փաստորեն ինչ հաշվի առանք, ուղղակի այն, ինչը իմ մոտ լավ է ստացվում, այս գաղափարը։ Եվ քանի որ այդ դժվար տարիների ընթացքում տնտեսագիտական ֆակուլտետի վճարն էլ բավականին բարձր էր, ես մտածեցի, որ երևի թե չեմ կարողանա այնտեղ վճար տալ, եթե վճարով է անցնել, եւ ես գնացի սոցիոլոգիայի ֆակուլտետ։ Այսինքն այստեղ տեսնում եք, չէ, երկու հանգամանք, որը ոչ մի կապ չունի նրա հետ, թե ես ինչ եմ սիրում կամ ինչ եմ ուզում, բերեց նրան, որ ես գնացի սոցիոլոգիայի ֆակուլտետ, մի ֆակուլտետ, որի մասին ոչինչ չգիտեի, բացարձակ չգիտեի, ինչ է սոցիոլոգիան, բացարձակ չէի հասկանում ինչի մասին է խոսքը, բայց գնացի այդ ֆակուլտետ, դրա համար ոնց որ իմ առաջին ուսումը, չնայած սոցիոլոգիան շատ մեծ կապ ունի մարդկային ռեսուրսների կառավարման հետ, բայց իմ առաջին մասնագիտական ուսուցումը չեմ կարող ասել, որ շատ մեծ սիրով եմ արել, իրականում բավականին չէի ուզում սովորել այդ 4 տարիները, բայց ավարտեցի, որովհետև էլի ոնց որ ծնողներ բարձրագույն պարտադիր պայմաններ։ Սա սխալ ուղղություն է մասնագիտական կողմնորոշման տեսանկյունից, ուղղակի նստել մտածել, թե որտեղ կարող ենք ընդունվել, որտեղը հարմար մեզ սովորել ու գնալ միայն այդ ուղղությամբ։ Դրա համար ոնց որ իմ սխալ փորձառությամբ ես ձեզ հետ կիսվում եմ։ Ահա, երբ մենք առհասարակ սկսում մտածել, թե ինչ պետք է դառնանք։ Իրականում այս process-ը բավականին շուտ է սկսվում եւ այն սկսվում է մանկապարտեզից սկսած, երբ որ մեզ տալիս են խաղալիքներ եւ մենք սկսում ենք ինչ որ մասնագիտության մեջ մեզ դրսեւորել։ Սա շատ գենետիկ եկող ինչ որ sense մի հատ հանգամանք է եւ մենք լինելով օրինակ բժիշկների երեխա բնականաբար բժշկություն ենք, հա, ընտրելու բժշկական խաղալիքներով խաղալու, ունենալով հարևան, որը որ մեզ դուր է գալիս, որը որ օրինակ ոստիկան է, մենք որոշելու ենք, որ մենք ոստիկան պետք է դառնանք եւ մանկապարտեզի վաղ հասակում արդեն իսկ երևում է թե երեխաներից ով մոտավորապես ինչ մասնագիտական ուղղություն ունի այդ պահին, հա։ Երկրորդ անգամ, երբ որ մենք սկսում ենք մտածել մասնագիտության ընտրության մասին, դա լինում է դպրոցում, երբ որ մենք պետք է արդեն ընդունվենք բուհ, բնականաբար գալիս են այդ հարցը տալիս են, հա, բայց ձեր կրթական համակարգի պարագայում, երբ որ արդեն ունեք ավագ դպրոց, սա ավելի շուտ է տեղի ունենում, երբ որ դուք ուղղությունն եք ընտրում, հա, ոնց որ պետք է նստել, մտածել, որ ուղղությամբ գնանք։ Բայց այստեղ էլ շատ հաճախ սխալներ են թույլ տալիս եւ մարդիկ ուղղակի մտածում են, որն է իրանց ուժեղ կողմը։ Այսինքն մեզ մոտ մաթեմատիկան լավ է ստացվում, մենք գնում ենք մաթեմատիկայի ուղղությամբ։ Բայց այստեղ թաքնված ծովային քարեր կան, որովհետեւ մեր մեջ կարող են լինել շատ ուժեղ կողմեր, որոնց մասին մենք ուղղակի չենք խոսել, որոնց մասին չեն խոսել մեր դպրոցում, որոնց մասին չենք մտածել նաև մենք, բայց այդ թաքնված կողմերն են, որոնց բացահայտման եւ արտահայտման դեպքում մենք գտնելու ենք իսկապես այն աշխատանքը, որը որ մերն է։ Երրորդը արդեն ուսումնական հաստատություններում ենք սկսում մտածել ինչ մասնագիտությամբ ենք ուզում զբաղվել, սա երբ որ բուհերը արդեն ավարտում են, պրակտիկայի են գնում, իդեպ ասեմ, որ անպայման չի բուհերից գնամ պրակտիկայի, շատ հաճախ նույնիսկ մեզ որպես գործատուներ դիմում են, ասում են երեխեք կան, կարող եք ուղղակի մի քանի օրով գան տեսնեն ինչ մասնագիտություններ կան, ինչպիսին է կազմակերպության մշակույթը։ Այստեղ արդեն մենք մասնագիտություն ենք ընտրում, հա, եթե առաջին երկու պարագայում ինքը համեմված էր նաև կրթությամբ,
Այստեղ արդեն պրակտիկ մասնագիտության մասին է խոսքը, որ ոչ միայն մասնագիտություն է, այլ նաև իր մեջ ներառում է կազմակերպական մշակույթ եւ ոլորտի մշակույթ։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ դուք կարող եք սիրել մասնագիտությունը, բայց չսիրել ոլորտը։ Եվ կարող եք սիրել ոլորտը եւ չսիրել մասնագիտությունը։ Սա շատ կարեւոր է եւ ոլորտից դուրս գալով մենք ունենք տարբեր տեսակի կազմակերպական մշակույթներ եւ տարբեր ձևով են մարդիկ իրար մեջ շփվում։ Սա էլ պետք է հասկանանք, հա, որ մեր մասնագիտության ընտրության հարցում երկուսն էլ շատ կարեւոր են։ Մեր 4-րդ կետը երբ ենք մենք սկսում մտածել մասնագիտական կողմնորոշման մասին, սա ամբողջ կյանքի ընթացքում է։ Սա մեր արդեն երբ որ մենք զբաղեցնում ենք որոշակի պաշտոն եւ գալիս է մի պահ, որ օրինակ մենք հոգնում ենք այդ պաշտոնից։ Կարող եմ ձեզ գաղտնիք բացել, որ շատ հաճախ top management-ի ներկայացուցիչները շատ burnout, երևի հասկացությունը ձեզ ծանոթ է, հա, շատ burnout են լինում, շատ հոգնում են իրենց մասնագիտությունից եւ անընդհատ մտածում են ինչ կարող են նորովի անել կամ նոր մասնագիտություն ձեռք բերել, բայց այստեղ է շատ դժվար է, որովհետեւ իրենք արդեն top-ի վրա են եւ կազմակերպության մեջ աճելու տեղ չունեն, իսկ այլ կազմակերպությունում հնարավոր է նմանատիպ հաստիկ գտնելը շատ ավելի դժվար լինի։ Սա lifelong process է եւ դա կապ չունի, դուք աշխատում եք, չեք աշխատում, հա, դուք անընդհատ մտածում եք ձեր մասնագիտությունը այլ կերպ կատարելու կամ միգուցե այն փոխելու մասին։ Եթե արդեն իսկ հոգնել եք մասնագիտությունից, եթե իսկ արդեն հոգնել եք աշխատանքից, իսկ դա անխուսափելի process է, որովհետեւ կատարվող աշխատանքների մեծամասնությունը ավտոմատ աշխատանք է եւ եթե մենք մի քիչ ոնց որ մեր ուղեղը պտտացնում ենք, այդ ավտոմատ աշխատանքը մեզ չի կարող անընդհատ գրավել, հա։ Մենք ուզում ենք ուրիշ ձևով անենք, մենք ուզում ենք ինքնադրսևորվենք, այս մասով էլի հաջորդ սլայդերի ընթացքում կասեմ։ Անցնենք հաջորդ սլայդին, Արմին ջան։ Ահա։ Մարդը սովորաբար իր կյանքում շաբաթական 40 ժամ գտնվում է աշխատավայրում, ճիշտ է, աշխատում է շաբաթական 5 օր։ Սա լավագույն դեպքում հայկական մշակույթներում մարդը նույնիսկ ավելի շատ է աշխատում եւ մի բան է գործատուն պահանջում է ել ավելի շատ աշխատել։ Եվ եթե մենք հաշվում ենք, որ որքան ժամանակ է մարդը արթուն լինում եւ գործի աշխատավայրում չլինում, ապա դուրս ենք բերում մեր կյանքից մի փոքրիկ հատված, որ կարծես թե նվիրված է մեզ։ Եվ կարող ենք ասել, որ այդ կյանքի մի հատվածից էլ եթե հանում ենք այն ավտոմատ գործողությունները, որ մենք անում ենք, չգիտեմ, ուտել, ատամ լվանալ կամ տնային գործեր, այստեղ արդեն շատ քիչ հատված է մնում, որ մենք զբաղվենք մեր սիրած գործով, մեր հոբիով, մեր ընտանիքով, մեր ճամփորդություններով եւ այլն եւ այլն։ Ու այստեղ տխրությունը գայս է նես, որ մենք մեր կյանքի մեծ մասը սկսում ենք վատնել գործողությունների վրա, որ մեզ համար չի։ Ու այդքան էլ լավ չի։ Անցնենք հաջորդ սլայդին, որ մի քիչ պոզիտիվ մտցնեմ, Արմի ջան, ինչ որ տխուր բաներից եմ խոսում, հա, շարունակում ենք նեգատիվը։ Մարդկանց 65%-ը սա պայմանական թիվ է իհարկե, բայց ես կարող եմ ասել, որ այն նույնիսկ ավելի բարձր է, չեն աշխատում այնտեղ, որ իրենք ցանկանում են։ Ինչ պատճառով է սա տեղի ունենում, ամենահաճախ հանդիպող խնդիրը այն է, որ մարդիկ չգիտեն որտեղ են իրենք ուզում աշխատել։ Եվ ամենահաճախ հանդիպող խնդիրը այն է, որ մարդիկ առհասարակ չեն խորանում ու չգիտեն, թե ինչ են ուզում այս կյանքից։ Տեսեք, ինքը սենց շատ բարձ հարց է թվում եւ հիմա ձեզնից շատերը կարող են մտածել, որ մենք գիտենք ինչ ենք ուզում այս կյանքից, մենք դրա մասին մտածել ենք։ Այո, կարող եք եւ իմանալ, բայց մենք մեր հոգեբանական դասընթացների ընթացքում, իդեպ ես իմ վերջին մասնագիտությամբ նաև հոգեբան եմ եւ ավարտել եմ եւս մեկ համալսարան, մենք այս հարցը շատ ենք տալիս, հա, մեզ մոտ ուսուցանել ցանկացողների, ասում ենք գրեք ինչ եք ուզում։ Եվ սա ամենաբարդ հարցն է, մարդիկ ես ինձ չի ուղղված։ Ես կներեմ հարցերը, հա։ Հա, օքեյ, չէ, ուզում եմ ասեմ իմ տեխնիկական խնդրի հետ չի կապված։ Օքեյ։ Եվ ամեն դեպքում սա բարդ հարց է եւ այստեղ որպեսզի մենք կարողանանք սովորել ու աշխատել այնտեղ, որտեղ որ մենք ուզում ենք, առաջին հարցը մենք պետք է հասկանանք, թե ինչ ենք մենք ուզում։ Հստակ վերցնենք թուղթ ու գրիչ եւ սահմանենք։ Եթե դժվարանում ենք այդ հարցում, նաեւ դիմենք մասնագետների, որոնք մեզ կօգնեն այս հարցի պատասխանը ստանալ։ Անցնենք առաջ։
Ինչու է առհասարակ կարևոր մասնագիտական կողմնորոշումը, որովհետև մասնագիտական կողմնորոշումը մի գործընթաց է, որը մեզ օգնում է հասկանալ, թե մենք ինչ ենք ուզում, նաև օգնում է հասկանալ, թե մենք ինչ ենք սիրում, օգնում է հասկանալ ինչն է մեզ մոտ լավ ստացվում եւ ինչի համար մեզ առհասարակ աշխարհը, երկիրը, պետությունը գործատում մեզ վճարի գումար։ Սովորաբար ասում են, որ այն, ինչը մենք սիրում ենք, մեզ մոտ լավ է ստացվում, եւ սա ունի բաց կապ իրականության հետ, որովհետեւ եթե մենք սիրով ենք կատարում, մենք չենք ֆիքսվում կողքի գործոնների վրա, մենք չենք ֆիքսվում ժամանակի վրա, որը կորցնում ենք եւ հաճույք ենք ստանում process-ից։ Իսկ երբ որ մենք հաճույք ենք ստանում process-ից, մենք գործընթացը լավ ենք կատարում։ Մասնագիտական կողմնորոշումը վերջերս ի հայտ եկած մասնագիտություն, գործընթաց է, առաջ այդպիսի բան չկար, որի շրջանակներում իսկապես դեռահասների հետ աշխատում են եւ փորձում են այս հարցերի պատասխանը ստանալ եւ դուրս բերել մասնագիտություն, որը որ ցանկալի է դեռահասի համար եւ հենց նրանն է, հա։ Անցնենք առաջ։ Ահա, այստեղ այդ կլորակիկներն են, հա, գրված եւ տեսեք, այստեղ 3, հա, ոնց որ կլորակ է նկարած, այնինչ մենք սիրում ենք, այնինչի համար մեզ կվճարեն եւ այն ինչ մենք լավ ենք անում։ Այս 3 կլորակների հատման կետում է գտնվում մեր մասնագիտական կողմնորոշումը։ Իդեպ իմ ձեռքում Ikigai գիրքն է, գիտեմ ձեզ ծանոթ է Ikigai թե ոչ։ Ikigai նույնպես ունի նմանատիպ, հա, ոնց որ վարժություն, երբ որ մարդկանց օգնում է, ոչ թե մասնագիտության հարցում, այլ մարդկանց օգնում է, որպեսզի իրենք լինեն երջանիկ։ Եվ այստեղ նմանատիպ, էլի ոնց որ չափանիշը մի փոքր տարբերվում է, բայց օգնում է մեզ դուրս բերել մեր mission-ը, passion-ը, vocation-ը and profession-ը։ Այսինքն այս 4 կետը կարողանում ենք Ikigai-ով դուրս բերել, ես եթե կցանկանաք ձեզ կուղարկեմ, փորձեք էլի այս մասով աշխատել եւ Ikigai-ը ունի նաեւ coaching-ային ուղղություն, որի շնորհիվ որ մարդկանց օգնում ենք ավելի երջանիկ լինել, ինչպես մասնագիտության մեջ, այնպես էլ անձնական կյանքում։ Այսինքն այստեղ մասնագիտական կողմնորոշման հատվածով այս 3 կլորակների մասին է խոսքը։ Անցնենք առաջ։ Ահա, այստեղ իմ ուղին է, էլի անցնենք առաջ, 2 կետի վրա կուզենամ շեշտը դնել։ Ուրեմն 2002 թվականին ես աշխատել եմ Զվարթնոց միջազգային օդանավակայաններում 2003-ից 2007 թվականները 4 տարի սպասարկման ոլորտում եւ աշխատել եմ գիշերային հերթափոխով։ Այն ժամանակ աշխատանքը ոչ հեղինակավոր աշխատանք էր, շատերը չէին գնում այդ աշխատանքին եւ ինձ ասում էին ո՞նց ես դու գնացել ու աշխատում գիշերային հերթափոխով։ Ասեմ, որ այն բոլոր գիտելիքները ու հմտությունները, որոնք որ ինձ օգնեցին, որ ես արդյունավետ դառնամ իմ կարիերայում, տվել է ինձ սպասարկման ոլորտը եւ տվել է ինձ այդ աշխատանքը։ Ավել ասեմ, որ աշխատանքի շնորհիվ 2006 թվականին ես USAID-ի ծրագրով մեկնեցի Ամերիկայի Միացյալ Նահանգներ 10 մասնագետների հետ, ոնց որ մեծ կոնկուրս անցա եւ 1.5 ամիս շուրջ ես ուսուցանել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում customer service թեմայով տարբեր հյուրանոցներում, տարբեր օդանավակայաններում, ինչու եմ սա ձեզ ասում, որ այն աշխատանքը, որը որ ամբողջ հասարակությունը ասում էր, որ քոնը չի, ուր ես գնում, ինչի ես այնտեղ աշխատում, ինձ բերեց իմ կյանքի ամենամեծ փորձառությանը եւ գիտելիքների տեսանկյունով եւ իմ mindset-ը շատ փոխվեց, որովհետեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների սպասարկումը տեսնելով այն թվերին եւ ինչ կար մեզ մոտ, իմ մոտ ինչ որ sense մի բան փոխվեց ու ես շատ իմ մտածելակերպը փոխեցի։ Իհարկե, սպասարկման ոլորտից հետո ես աշխատել եմ տարբեր ընկերություններում եւ տարբեր պաշտոններ եմ զբաղեցրել, 2 բանկում եմ աշխատել, Արարատ բանկում եւ Էվոկա բանկում, աշխատել եմ խորհրդատվական ոլորտում, պատկերացրեք, որ նույնիսկ 2 տարի չեմ աշխատել, բալիկ եմ պահել, հա, այսինքն sense շատ տարբեր մասնագիտություններ եմ ունեցել եւ իմ վերջին աշխատանքային փորձը sense շատ կտրուկ փոփոխություններ դեպի արտադրություն, retail, այսինքն պատկերացրեք, ես հանգիստ նստած եմ բանկային համակարգում, վարչության ղեկավար եմ եւ գնում եմ retail, որտեղ բանվորներ են, որտեղ դժվար մարդիկ են եւ այդ մարդկանց հետ պետք է աշխատել։ Սա էլ է մասնագիտական կողմնորոշում, որովհետեւ ես ոլորտ փոխեցի։ Եվ ասեմ ձեզ, որ վերջին այդ 3 տարիների փորձառությունը, որը ես ունեցա այդ ընկերության շրջանակներում, ինձ եւս մեկ անգամ հնարավորություն տվեց ձևավորվել որպես մարդ եւ ուժեղանալ նաեւ տեսնելով այս տեսակի մարդկանց, հա, վատ իմաստով տեսակի չէ, այլ տեսակի մարդկանց, որոնք
կտրուկ կերպով տարբերվում են բանկային համակարգի աշխատակիցներից։ Անցնենք մյուս սլայդին։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ երազանքի աշխատանք իհարկե միանգամից չեն գտնում, երեխեք ջան։ Էնպես է, որ դուք տարբեր տեսակի աշխատանքներ եք կատարելու, որի մեջ լինելու են բարդություններ, որի ընթացքում դուք ունենալու եք չելենջներ, մարտահրավերներ, հիասթափություններ, եւ սա շատ նորմալ է։ Իրականում պրակտիկորեն գալ սիրած մասնագիտությանը շատ ավելի հեշտ է, այսինքն դուք կարող եք հասարակ աշխատանքներ կատարել, ունենալ կարիերայի աճ, զուգահեռ սովորել ու գալ պրակտիկորեն այն մասնագիտությունը, որը որ ձեզ դուր կգա ու հենց այնտեղ աշխատել։ Անցնենք հաջորդ սլայդին։ Մենք կարող ենք երկու քաղաքականություն մեզ համար մշակել, որ մենք ուզում ենք միանգամից ունենալ մեր երազած աշխատանքը եւ այնտեղ պիտի գնանք եւ հասկանալ, որ դա այդքան իրատեսական չի եւ որոշենք, որ մենք մեր կյանքը վերցնենք մեր ձեռքը եւ կառուցում ենք մեր կարիերան ինքներս, հա։ Միանգամից ստանալ երազանքի աշխատանքը հնարավոր է, եթե այդ ընկերությունը ձեր հայրիկի ընկերությունն է կամ հորեղբոր ընկերությունն է եւ ձեզ բերում են ու ասում են, որ դուք պետք է ղեկավարեք անձնակազմ, բայց ես ուզում եմ այստեղ էլ շեշտը դնել նրա վրա, որ ես այդպիսի ղեկավարներ նույնպես տեսել եմ։ Հիմա նույնիսկ Հայաստանում արդեն բավականին կայացած, հա, մարդիկ իրենց երեխաներին միանգամից բարձր պաշտոնների չեն նշանակում, որովհետև հասկանում են, որ իրենք պիտի աճեն այդ պաշտոնին, հա, այսինքն երազած աշխատանքի համար էլ մենք պետք է աճենք, որ ունենանք, հա, այդ աշխատանքը։ Անցնենք հաջորդ սլայդին։ Իսկ առհասարակ ինչա մեզ համար, եկեք պետք է սահմանենք, թե ինչա մեզ համար առհասարակ երազած աշխատանքը, որովհետև մարդիկ կան, որոնց համար երազանքի աշխատանքը դա բարձր աշխատավարձն է, օրինակ, հա, մարդիկ կան, որոնց համար հեղինակավոր հաստիքն է կամ ընկերությունն է, մարդիկ կան, որոնք երազած աշխատանք են համարում, երբ որ հնարավորություն են ստանում այլ մարդկանց ղեկավարել, մարդիկ կան, որոնք երազած աշխատանք են համարում նոր բաներ սովորելը, հա, մարդ կա իր համար այս ամեն ինչը կարևոր չի եւ երազանքի աշխատանքը դա ազատ գրաֆիկն է։ Հիմա դուք պետք է հասկանաք, այս կետերից որն է ձեր համար երազած աշխատանքը, թե բոլորը իրար հետ եւ առաջնայնություն տանք, այսինքն երազանքի աշխատանքի սահմանում տանք, հա, որն է մեզ համար երազանքի աշխատանքը։ Անցնենք առաջ։ Ինչ է նշանակում, այս ոնց հասկանանք, որ այդ մեր երազանքի աշխատանքն է։ Նախ մի բան եմ ուզում շեշտել, որ առաջին պատասխանը, որը շատ հաճախ տալիս են մարդիկ, ասում են, որ երազանքի աշխատանքը շատ կապված է ֆինանսի հետ եւ բարձր աշխատավարձի հետ։ Սա միֆ է իրականում, որովհետեւ տնտեսագիտական տեսություն էլ կա, որը որ սահմանում է, որ ինչքան մենք ստանում ենք բարձր աշխատավարձ, այդքան մեր ծախսերը մեծանում են եւ մենք մի քիչ մակարդակով ավելի լավ ենք ապրում, բայց իրականում ապրում ենք նույն ձևով, հա։ Ուղղակի կարող է տրանսպորտ չենք նստում, մեքենա ենք քշում կամ չգիտեմ, այլ երկիր ենք գնում, բայց մեր ծախսը ու մեր ստացածը միշտ իրար հետ բալանսի մեջ է եւ փող խնայելու գաղափարի տեսանկյունից շատ բան չի փոխվում իրականում։ Մենք այդպիսի էքսպերիմենտներ ենք անում, հա, որ աշխատավարձը բարձրացնում ենք, կես տարի հետո մարդը նորից դեմոտիվացվում է։ Այսինքն սա գիտականորեն ապացուցված է, որ աշխատավարձը երբեք չի կարող լինել մոտիվացիա միանշանակ։ Եթե ուզում ենք հասկանալ արդյոք աշխատանքը մեր երազած աշխատանքն է, մեզ հարց են տալիս, արդյոք կկատարենք այս աշխատանքը, եթե աշխարհի բոլոր փողերը մերը լինեին։ Այսինքն, եթե մենք փողի կարիք չունենենք, արդյոք կկատարենք։ Եթե պատասխանն է ոչ, ապա տոկոսային փորձ ենք հասկանալ։ 68%-ով կկատարենք, հա, 75%-ով կկատարենք։ Երազած աշխատանքը իրականում ձեր հոբին է, որի համար դուք վճարվում եք։ Այ օրինակ հենց այս պահին, երբ որ ես վարում եմ վեբինար, սա իմ երազած աշխատանքն է։ Ես հաճույք եմ ստանում այս գործընթացից եւ առհասարակ տրեյնինգները իմ passion-ն են։ Ես սիրով եմ անում։ Եվ այդ պահին ես զգում եմ ու ես գիտեմ, որ ես դրանից հաճույք եմ ստանում։ Այո, Անի ջան, շնորհակալ եմ սրտիկի համար։ Որովհետև Անին էլ դեմարդեմ տրեյնինգների մասնակցել է ու գիտի ինչքան ես սիրով եմ այդ ամեն ինչը անում, հա։ Այսինքն դա նաև իմ հոբին է։ Okay։ Այս հարցերի պատասխանը մեզ իհարկե օգնելու է, որ մենք պատասխանը ստանանք, հա։
Առհասարակ երազած աշխատանքը բերում է նրան, որ մենք մոտիվացված ենք լինում։ Գաղափարը կարծում եմ ձեզ շատերի ծանոթ է։ Ժամանակին մեր սովետական միության ժամանակ ոչ մեկ չգիտեր ինչ է մոտիվացիա։ Շատ տխուր էին ժամանակները, մարդիկ ավարտում էին, արդեն տարիներով գիտեին ուր են գնում, կատարում էին այնքան, ինչքան իրանց տալիս էին, ընդունում էին կյանքը այդպեսին, ինչպեսին կա, հա, ոչ մի հնարավորություն, ոչ մի երազանք եւ այլն եւ այլն։ Հիմա ժամանակները փոխվել են եւ մեզնից յուրաքանչյուրը իրավունք ունի ընտրել, երջանիկ լինել եւ աշխատել մոտիվացված, բայց սրա մասին պետք է մենք անընդհատ մտածենք, հա։ Մոտիվացիան աշխատակիցների ենթագիտակցության ուղղված գործընթաց է, որի արդյունքում մարդկանց մոտ ցանկություն է առաջանում արդյունավետ աշխատել եւ որակով կատարել իրենց պարտականությունները։ Եվ այս հարցն է, որ դուք ձեզ պիտի տաք, արդյոք ես մոտիվացված եմ իմ գործի մեջ։ Հիմա ինձ գալիս են կազմակերպության սեփականատերերը, ասում են. «Վարդուհի ջան, ո՞նց իմանանք անձնակազմը մոտիվացված է թե չէ»։ Կամ ասում են՝ «Դե լավ է, ինչ մոտիվացիա, լավ չանի, գործից կհանեմ»։ Ասում եմ՝ «No, այդպես չի։ Մոտիվացիան այն դեպքում է, երբ որ դուք երկրում չեք, երբ որ իրենց վերահսկող տեսախցիկ չկա, բայց իրանք կատարում են իրենց աշխատանքը որակով եւ սիրով։ Իսկ գլխին կանգնել, անընդհատ վերահսկել նախտաժամանակի հարցը, երկրորդը խանգարում է, հա, այն հանգամանքը, որ դուք կարող եք 24 ժամ չվերահսկել, հա, ոնց որ ձեր անձնակազմը։ Անցնենք հաջորդ սլայդին։ Այստեղ ես կուզեմ մի հատ Մասլոուի բուրգի մասին խոսել, ես չգիտեմ ձեզնից ովքեր են ծանոթ Մասլոուի բուրգին, բայց ամեն դեպքում ներկայացնեմ շատ հակիրճ։ Մասլոուի բուրգը պահանջմունքների բուրգ է։ Ինքը իրականում հետագայում ասացին, որ բուրգել չի, բայց ի սկզբանե Մասլոուի տեսությունը ասում էր, որ մեր մարդը պահանջմունքներով բարձրանում է վերև։ Եվ մինչև առաջին պահանջմունքը չբավարարի, երկրորդին չի անցնում, հա։ Առաջինը կենսաբանական պահանջմունքներն են, դա օդ, ջուր, այն ամեն ինչը, ինչը որ մեզ պետք է ապրելու համար, աշխատանքին եթե վերածում ենք, այսինքն մեր առաջին պահանջմունքը մոտիվացված լինելու է դա, որ ֆիրման, կազմակերպությունը մեզ տա փող, որ մենք կարողանանք հաց առնենք, ուտենք, հա, ոնց որ այս առաջնային զամբյուղը մեզ ապահովենք։ Սա ապահովելուց հետո մենք գնում ենք դեպի անվտանգության պահանջմունք։ Մենք ուզում ենք անվտանգ ապրել, մենք ուզում ենք անվտանգ լինեն մեր ընտանիքի անդամները, սա արդեն եթե բիզնեսի լեզվի ենք վերածում, արդեն առողջության ապահովագրությունն է, աշխատավայրում ապահով, հա, միջավայրն է եւ այլն։ Սա բավարարելուց հետո մի մակարդակ եւս վերև ենք բարձրանում եւ ունենք սոցիալական պահանջմունք։ Այսինքն, երբ որ մենք անվտանգ ենք եւ կուշտ ենք, մեզ համար արդեն կարեւոր է եւ մենք ուզում ենք, որ մենք ունենանք լավ շփում, պատկանելիություն ունենանք լավ խումբ, մեր մարդիկ ում հետ մենք շփվում ենք, մեզ հաճելի լինեն, գանք, որ մենք այդ կազմակերպության անդամ ենք, հա, մենք մի մասն ենք այդ կազմակերպության։ Եվ այս սոցիալական պահանջմունքը բավարարելուց հետո բարձրանում ենք դեպի հարգանքի, հա, պահանջմունք։ Ամեն մարդ ունենում է պահանջմունք հարգված լինելու եւ փոխադարձ հարգանքի միջավայրում աշխատելու։ Եվ ամենավերևում գտնվում է ինքնայրացումը, այստեղ արդեն մեր կրեատիվ մտածելակերպն է, ինչքանով է մեզ կազմակերպությունը թողնում, որ մենք ստեղծարար լինենք, նորարար լինենք եւ այլն եւ այլն։ Առաջնային տեսությունը, երբ որ եկել էր Մասլոուն ասում էր, որ մինչև ներքևի պահանջմունք չբավարարեք, վերև չեք գնա։ Բայց այնուամենայնիվ հետո հեկվեց ոնց որ տեսությունը եւ ասում են, որ կապ չունի, օրինակ մարդը կարող է փնտրել ինքնայրացում, բայց լինել կիսասոված, հա։ Այսինքն մենք նաեւ պետք է հասկանանք աշխատանքը մեր որ պահանջմունքը պետք է բավարարի։ Անցնենք առաջ։ Ինչ սխալներ ենք մենք առհասարակ գործում աշխատանք ընտրելիս։ Արագ ենք որոշում կայացնում մտածելով, որ դուք ձեզ գիտեք։ Այսինքն ժամանակ էլ չեք վերցնում, ինչ որ մի քանի օրինակ, չգիտեմ, կետեր նայում եք, ասում եք, ահա, այս իմ աշխատանքն է եւ արագ որոշում ենք կայացնում։ Ընտրում ենք մասնագիտություն, ինչը համապատասխանում է նրան, ինչ մենք գիտենք, հա, ինչ սովորել ենք, ինչի մասին ձեզ պատմեցի իմ փորձառության մասով։ Որովհետեւ մի մարդ գիտենք, որը որ հաջողակ է եւ մտածում ենք, որ այդ մասնագիտությունը ինքը հաջողակ մասնագիտություն է։ Այ բում էր մի քանի տարի առաջ IT-ի ոլորտում։ Բոլորը գնում էին IT ու ինչ եղավ, հիմա IT ոլորտը կրիզիսի մեջ է, հա։ Ու այն մարդիկ, ովքեր որ ընտրել են IT, արդեն կարող են աշխատանք չունենալ։ Բացի դրանից, բացի կրիզիսը, մարդիկ գնում են IT,
որովհետև գումար կա, բայց իրենք երջանիկ չեն։ Կամ մարդիկ գնում են gambling, որտեղ կա գումար, բայց գլոբալ առումով իրենք հասկանում են, որ իրենք վատ միսիայի համար են աշխատում, հա։ Ու նեղվում են, ասում են լավ, մենք այս մեր խելքը, գիտելիքը, հմտությունը դրել ենք, որ օգնենք, որ մարդիկ կազինոյում փող պարտվեն, մենք էլ բարձր աշխատավարձ ստանանք, այսինքն այստեղ էլի միայն գումարը չի, հա։ Ընտրում են բարձր վարձատրվող մասնագիտություններ, սրա մասին ասեցի, հա, բարձր հեղինակությամբ մասնագիտություններ։ Այ օրինակ ես այդ տենդենսը շատ եմ նկատել մեր Հայաստանի Հանրապետությունում, երևի ամբողջ աշխարհում էլ այդ տենդենսը կա, որ բանկային համակարգը համարվում է շատ պրեստիժնի ոլորտ, հա, եթե մարդը բանկում է աշխատում, վաու։ Բայց ձեզ կարող եմ ասել, որ բանկային համակարգի աշխատանքների մոտավոր եմ ասում, 80-ից ավել աշխատանքը, պաշտոնը, շատ անհետաքրքիր պաշտոններ են իրականում, շատ ավտոմատ, անհետաքրքիր, բացի դրանից բանկային համակարգը շատ սահմանափակումներ ունի, դու չես կարողանում շատ հաճախ կրեատիվ լինել, լիքը բան կարգավորվում է տարբեր օրենսդրական կետերով, նաև կենտրոնական բանկով ամեն ինչ կանոնակարգ, սահմանափակում, բայց դրա մասին ոչ մեկ չի մտածում։ Բանկային համակարգ, սպիտակ վերնաշապիկ, չգիտեմ, գեղեցիկ արտաքին, արդեն իսկ լավ է։ Չէ, երեխեք ջան, պիտի հասկանաք, արդյոք այդ համակարգը ձեզ համար ցանկալի է, արդյոք այդ սպիտակ վերնաշապիկը ձեզ համար ցանկալի է։ 2018 թվականին ես բացեցի իմ պահարանը, ես աշխատում էի բանկում եւ շատ խիստ ստրես կոդ էր, պետք էր անպայման օծիկով եւ միանշանակ սպիտակ վերնաշապիկ կրել։ Ես բացեցի իմ պահարանը, նայեցի իմ պահարանում կախված 14 վերնաշապիկներին ու ես հասկացա, որ ես բացի այս վերնաշապիկներից ոչինչ չունեմ հագնելու։ Ես փակեցի իմ պահարանը, որոշունչ քաշեցի ու գնացի դիմում գրեցի։ Ու գործից դուրս եկա։ Սա ռեալ պատմություն եմ ձեզ պատմում, որովհետև ես հասկացա, թե ինչքան այդ մասնագիտությունը ինձ կերել, որ ես ոչ մի ուրիշ հագուստ չունեմ։ Ոչ դուրս գալու, ոչ ման գալու, ոչ ռեստորան գնալու, ամբողջը սպիտակ վերնաշապիկ է։ Դուք հասկանում եք դա ինչքան է ինձ կերել այդ մասնագիտությունը։ Դրա համար sense insight եղավ ինձ մոտ։ Նաև մենք սխալ մասնագիտություն ենք ընտրում, երբ որ մեզ ժառանգությամբ տալիս են այդ մասնագիտությունը։ Մաման, պապան բժիշկ են, երեխան պետքա բժիշկ դառնա։ Ոնց, դու իրավունք ունես մտածելու, թե ինչ մասնագիտություն պիտի ընտրես։ Սա այն հիմնական սխալներն են, որոնք մենք կարող ենք գործել մասնագիտություն ընտրելիս, հա։ Շատ կարևոր է ինքնաբերելուծությունն է, էլի եմ, հա, ձեզ ասում։ Եվ մենք պետքա մի հատ փորձենք հասկանալ, ինչ առարկաներ ենք մենք սիրում, ինչ հմտություններ ունենք, որոնք են մեր ուժեղ կողմերը եւ ինչ աշխատանք կցանկանայինք կատարել, եթե աշխարհի բոլոր փողերը մերը լինեին։ Չգիտեմ, կարող եք մի հատ բութ ուղարկել, եթե դուք գիտեք ձեր ուժեղ կողմերը, եթե դրա մասին մտածել եք, եթե դա ձեզ համար, ահա, սուպեր, ապրեք դուք։ Ահա, մանեն մտածում է, ահա։ Սուպեր։ Կարող է եւ չիմանաք ձեր ուժեղ կողմերը, դա օքեյ է, կարող է եւ իմանաք մտածեք, որ սա ձեր ուժեղ կողմն է, բայց իրականում դա ձեր ուժեղ կողմը չլինի, հա։ Եթե դուք մարդկանց հետ կարողանում եք կոմունիկացվել, եթե դուք մարդկանց հետ կարողանում եք ճիշտ կառուցել հարաբերություններ, երկարաժամկետ հարաբերություններ, եթե դուք ձեր ներսում հանգիստ եք այդ հարաբերությունները կառուցելիս, կարելի է ասել, որ կոմունիկացիան ձեր ուժեղ կողմն է։ Իմիջիայլոց կոմունիկացիոն հմտությունները առաջին կետերում են, հա։ Եթե դուք տեսնում եք, որ ձեզ համար դժվար չի տարբեր տեսակի մարդկանց հետ շփվել, եթե դուք տեսնում եք, որ դուք դժվար իրավիճակում կարողանում եք կողմնորոշվել եւ ձեզ չեք կորցնում, ձեր էմոցիոնալ հավասարակշռությունը պահպանում եք, ուրեմն էմոցիաների կառավարումն է ձեր ուժեղ կողմը։ Շատ կարևոր է անընդհատ մտածել եւ նաեւ թույլ կողմերի մասին։ Մի հատ sense insight եմ ձեզ ուզում տալ, երեխեք ջան, ուրեմն հոգեբանական առանձնահատկություն կա, ինքը bias է կոչվում, երբ որ մենք bias կողմնակալություն հայերեն, երբ որ մենք մտածում ենք, որ ինչ-որ մի բան, որը որ չկա, բայց բոլոր մարդիկ այդպես են մտածում, ու շատ հաճախ մարդիկ մտածում են, որ իրանք ճիշտ են, իսկ մնացածը սխալ։ Սա ամենատարածված bias-ն է, ցանկացած իրավիճակում մարդիկ սկսում են դիմացինին մեղադրել իրենց անձը չվերլուծելով։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս, եթե դուք ուզում եք անձնական աճ ունենալ, եթե դուք ուզում եք որպես մարդ լավը դառնալ, որովհետև ինքը պակաս կարևոր չի, միշտ փորձեք օբյեկտիվ նայել ձեր անձին։
միշտ փորձեք գտնել ձեր թույլ կետերը, որովհետև այն բահից սկսած, երբ որ դուք օբյեկտիվ եք նայում ձեր անձին եւ գտնում եք ձեր թույլ կետերը, դուք շանս եք ստանում ուժեղանալու։ Այն պահին, երբ որ անընդհատ ասելու եք, ես ճիշտ եմ, դիմացինը սխալ է, դուք հետ եք գնում։ Դուք միշտ ճիշտ լինել չեք կարող, սա հիշեք։ Դուք սովորական մարդ եք, ոնց որ ես, ոնց որ բոլոր ուրիշ մարդիկ։ Անցնենք մյուս սլայդի։ Այս վարժությունն է, որը որ կխնդրեմ դուք անեք, ուրեմն կգրեք ձեզ մոտ, ով կանի, շատ լավ կանի, ով չանի, ուրեմն ծուլացել է։ Գրում եք շաբաթվա օրերը ձեզ մոտ եւ գրում եք թե որ օրը ըստ սանդղակի գնահատում եք, ինչքանով եք սիրում։ 1-ից 5 սանդղակ է եւ ամենակարևորը ձեր գնահատականը պիտի բացատրեք։ Օրինակ, ինչու եք 3 օրը սիրում 3 միավորով, իսկ 4 օրինակ 4 միավորով։ Դա պիտի բացատրեք ու դուք պետքա դրա պատասխանը ունենաք։ Այս վարժությունը որ անեք, բավականին շատ հարցերի պատասխան եք ստանալու այն մասով, թե ինչ եք դուք իրականում սիրում։ Անցնենք առաջ։ Դուք կարող եք հոգեբանական տեստեր էլ փորձել, այստեղ մի հատ որ էլի ներքև գնանք, Արմի ջան, այնտեղ ես լինքեր եմ տվել, կարող եք հետո ոնց որ փոխանցել։ Իրենք շատ խորացված, շատ պրոֆեսիոնալ մասնագիտական կողմնորոշման տեստեր չեն, որտեղ այս բաց ռեսուրսների շրջանակներում դժվար է գտնել այդպիսիք, բայց ձեզ որոշակի ուղղություններ կտան, հա, այս տեստերը, եւ եթե ուզենաք ավելի խորացված, կարող եք նաեւ մասնագիտական կողմնորոշման կենտրոնների ծառայություններից օգտվել ու իրենք արդեն ձեզ կկարողանան ավելի լիարժեք պատկեր տալ։ Գնանք առաջ։ Դրանից հետո կարող եք կազմել ձեզ համար ցանկալի մասնագիտությունների ցանկ եւ էլի ներքև գնանք Արմին ջան։ Ուրեմն տեսեք, պետքա անպայման նաեւ ուսումնասիրեք շուկան։ Մենք չենք կարող կտրված լինել շուկայից, ընտրել են ինչը սիրում ենք, այն ինչը մեզ մոտ լավ է ստացվում ու չիմանանք թե մեր շուկայում ինչա տիրում։ Անպայման պետքա մասնագիտությունների պահանջվածությունը ուսումնասիրեք շուկայում, ինչ եք անում։ Բացում եք ուղղակի հայտարարությունների կայքերը, բացում եք ուղղակի LinkedIn-ը ու տեսնում եք ինչ մասնագիտություն են բոլորից շատ փնտրում։ Այն մասնագիտությունը, որը բոլորից շատ փնտրում են, այդ մասնագիտությունը ամենապահանջվածն է։ Ու այստեղից արդեն հասկանում եք, արդյոք մեր հասարակությունը ունի պահանջ նմանատիպ մասնագիտության, հա։ Անցնենք առաջ։ Ահա, այս ասեցի, հա, օքեյ։ Ինչպես ուսումնասիրել հենց այն աշխատանքը, որը որ դուք ընտրել եք։ Անցնենք հաջորդ սլայդին ու ասենք, հա, ուրեմն աշխատանքի հայտարարությունները մի քանի մասից են բաղկացած, երևի դուք գիտեք։ Առաջինը դա պարտականությունների ցանկն է, թե ինչ պետք է անի մարդը իր աշխատավայրում։ Երկրորդը որակավորումն ու պահանջներն են։ Այստեղ շատ ուշադրություն պետք է դարձնեք նաև, որ որակավորում ու պահանջները իրենց մեջ ունեն ֆորմալ հատված, որը որ առնչվում է կրթությանը, հստակ գիտելիքներին, անգլերեն, ռուսերեն, այսիշ ծրագիր եւ այլն եւ այլն, եւ ինքը առնչվում է ավելի փափուկ հմտություններին, այսինքն այն soft skill-երը, որը որ ես ձեզ ասում եմ, հաղորդակցման հմտություն, կառավարչական հմտություն, դրա համար, որպեսզի դուք ել ավելի մրցակցային լինեք, դուրս եք բերում ձեզ համար, կարող եք հանգիստ ընտրել ինտերնետում եւ գտնել, հա, որ ինչ փափուկ հմտություններ են հիմա ամենաարդիականը եւ այդ փափուկ հմտությունները ձեր մեջ զարգացնեք։ Սա հանգիստ կարող եք անել եւ բոլոր աշխատանքի հայտարարություններ որնեք, այդ փափուկ հմտությունների հատվածը կա, հա։ Այսինքն ոչ միայն hard skill ենք սովորում, այլ նաեւ soft skill-երի վրա ենք ուշադրությունը դարձնում։ Անցնենք առաջ։ Այս մասով ասեցի, հա, գիտելիքները, հմտությունները եւ մի կարևոր բան էլ ուզում եմ ասել, իհարկե, հետո արդեն ձեր հարցերին սիրով կպատասխանեմ, որ առհասարակ կարևոր չէ մասնագիտությունը, որը որ դուք կընտրեք եւ մասնագիտությունը, որը ինչով դուք կզբաղվեք։ Չկա հեղինակավոր եւ ոչ հեղինակավոր մասնագիտություն։ Մասնագիտությունը կարող է լինել առաջին հայացքից ոչ հեղինակավոր, բայց դուք լինեք մասնագիտության մեջ առաջինը։ Եվ ամենակարևորը, որ ինչ գործ էլ անեք սիրով, մոտիվացված եւ անպայման մեջը գտնեք որոշակի հետաքրքրություն, որպեսզի այն ժամանակը, որը որ դուք ծախսել եք, հա, այդ մասնագիտության, այդ աշխատանքի վրա, իզուր չվատնեք եւ ձեր կյանքը իզուր չվատնեք։ Մի հատ գնանք հաջորդ սլայդ, Ահա։
Կարող ենք լինել պրոֆեսիոնալ եւ առաջատար ցանկացած ոլորտում եւ ցանկացած գործում։ Սա ուզում եմ, որ դուք պատկերացնեք։ Դուք կարող եք աշխատել սպասավոր եւ լինեք ռեստորանի ամենալավ սպասավորը։ Իսկ կարող եք աշխատել ծրագրավորող եւ լինել ամենավատ ծրագրավորողը ձեր ընկերության շրջանակներում։ Սա ոնց որ կյանքի դիրքորոշում է ու ձեր մոտեցումն է ու դուք պետքա որոշեք դրանցից որն եք ուզում լինել, հա։ Անցնենք առաջ։ Շնորհակալություն եմ ձեզ հայտնում միանալու համար եւ կարծում եմ, որ մեր հաջողության գրավականը ամեն դեպքում ինքնաանալիզի, ինքնակննադատության եւ սեփական անձի վրա աշխատելու վրա կարող է կառուցվել միայն ուղղակի ձեզ շատ եմ խնդրում ցանկացած իրավիճակում մի մտածեք, որ դուք ամենաճիշտն եք, մի մտածեք, որ դիմացինը սխալ է, դուք ճիշտ եք, մի բողոքեք ու մի մեղադրեք ոչ հանգամանքներին, ոչ երկրին, ոչ առհասարակ տարբեր իրավիճակներին։ Միայն մտածեք, որ ձեր կյանքը կարող եք կառուցել դուք եւ պատասխանատվություն վերցրեք ձեր վրա ու կարծում եմ, որ այս ամեն ինչը շատ լավ շարունակություն ու ընթացք կունենա։ Շնորհակալ եմ։ Թույ ջան, մենք ենք շնորհակալ իրոք համ շատ տարեկատվական էր, բայց նաև շատ կիրառական հատվածներ կային։ Ես անպայման կկիսվեմ պրեզենտացիայի մասնակիցների հետ, որ օրինակ այն առաջադրանքները փորձեն անել։ Հիմա առաջարկում